Ուստի քրական գործողությունը բերելի համաձայնությամբ ներառված եղած չափերային համաձայնությունը պատկանում համար, որ նա 2018 թվականի ապրիլի 16-ին ժամը 10:10-ի ժամանակ հասարակական կարգի կոպիտ երկու հարկերի դավանության քննիք բազում 80 հարկերի երկար մարտերում եւ քրական գործողությունը ներառված չփոխված այլ անձանց հետ քննիք բազում միասնական դիտավորությամբ մեկը մյուսի գործողությունները դիտարկելով եւ փոխգրավածելով բացականականից վերաբերում դրսևորելով հասարակության նկատմամբ Երևան քաղաքի հերացի եւ Կորին փողոցների քաշնություն քաղաքական նորմերով հասարակության բարարարական նորմերի նկատմամբ անհատից արհամարական ողի վրա մարդկային համակցության կանոնների նկատմամբ ակնհայտ արհամարանք դրսևորելով սեփական անձը վեր դասելով հասարակության մեջ սահմանված համընդհանուր ճանաչումից բացած բարոյական ու իրավական նորմերից հասարակական բարոյական վարկածի կանոնները ցուցադրական կերպով անցելով դիտավորյալ կերպով խախտելով հասարակության նկատմամբ հարկերի դրսևորման կարևորը առանց որևէ պատճառի մոտ 5 րոպե տևողությամբ հայհոյանքները հնչեցրել հիշատ փողոցների խաչումի կրկած ցուցարարների հասցեին, որի ընթացքում դրույթը գործադրելով ձեռքերով եւ ոտքերով հարվածները հասցել նա այն եղանակով ծեծի ընթացքում վերջինս։ Իր այդ գործողությունները բախտի մտնելով եւ անհանգստություն առաջացնելով ցուցարարների մոտ դրանով բացակայանալուց վերաբերում դրսևորվել է հասարակության նկատմամբ։ Այսինքն որ համաձայնությունը ներսագրվում է անօրեն վտանգավոր արարք, որը նախատեսված է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 250/3 մասի առաջին կետով։ Բացի այդ, որ համաձայնությունը 2018 թվականի ապրիլի 22-ին ժամը 16:00-ից 17:00-ին ընթաց ժամանակահատվածում Արարատի մարզի Հայանիս Փոխարշավ գյուղերի Աչմերուկի բանուկ հատվածում մի խումբ անձանց հետ դիտավորության օբյեկտ կերպով խախտել է հասարակական կարգը, որն արտահայտվել է հասարակության նկատմամբ բացակայական արգանից վերաբերմունքով եւ զուգորդվել նույն օրը ժամը 19:00-ի սահմանում Երևան քաղաքի Հանրապետության հրապարակում կայանալի հանրահավաքի մասնակցելու նպատակով դեպի նշված հրապարակ և կազմակերպած մասնակիցների նկատմամբ նախապես իրենց հետ վերցված զենքի և որպես զենք հանդիսացող առարկաների գործադրման բռնություն գործադրելով և ուղիքը ոչնչացնելով։ Այսպես 2018 թվականի ապրիլի 22-ին ժամը 16:00-ից 17:00-ի ժամանակահատվածում Գոր Համբարձումյանը վերջինս եղբայր Արարատի մարզի Մասիս քաղաքի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանը, Մասիսի քաղաքի բնակիչ Սերյան Կարապետյանը եւ քրեական գործով ներառված ինքնությունը չփոխված այլ անձնի Արարատի մարզի Հայանիս Դոկտորշապ Գյուղերի Խաչմերուկի բանուկ հատվածում բացայտ անարգանից վերաբերմունք դրսևորելով հասարակության նկատմամբ հանրահավաքի մասնակիցների երթը դեպի Երևան քաղաքի Հանրապետության հրապարակ արգելելու ոչնչապես ստեղծելու նպատակով տևական ժամանակ առանց հաշվառման համահանգիստ ավտոմեքենաներն ավտոմեքենաներով փակել են նշված Խաչմերուկից դեպի Երևան քաղաք բանուկ ճանապարհը, որի ընթացքում Դավիթ Համբարձումյանը, Գոր Համբարձումյանը, Սերյան Կարապետյանը եւ մյուսները խմբի կազմի միասնական դիտավորությամբ մեկը մյուսի գործողությունները դիտարկելով եւ փոխգրահասնելով բաց այդ անհատականիք վերաբերմունք դրսևորելով հասարակության նկատմամբ հայհոյանքները հնչեցրել հանրահավաքի մասնակիցների հասցեին։ Նրանց տեղաշարժը կանխելու նպատակով բռնություն են գործադրել ոտքերով, ձեռքերով եւ որպես զենք օգտագործվող նախապես իրենց հետ վերցրած մահակներով եւ քարերով հարվածներ հասցրել երկրի մասնակիցներին։ Այդ ընթացքում Դավիթ Համբարձումյանը ոտքերի հատվածում գրել զենքի նման առարկա հասարակության անդամներին ստեղծելով վարկի եւ սարսափի մտնելով եւ խմբի կազմում այդ թվում Դավիթ Համբարձումյանի հետ փորձելով եւ ոտքերով հարվածներ հասցրել ծույցի մասնակիցներ Արա Պողոսյանի եւ Աբրահամ Միջիբուլյանի մարմնի տարբեր մասերին, վերջին սարսափությունը պատճառելով թեթևանա սարսափության կարճատև քայլքայումով։ Այդ ամենի ընթացքում ինքնությունը չփոխված խմբի մյուս անդամները մահակներով, ավտոմեքենայի կլաքսիչով եւ այլ առարկաներով, ինչպես նաեւ ձեռքերով, նույնպես զուգահեռ հարվածներ են հասցել Արա Պողոսյանին, Աբրահամ Միջիբուլյանին, Արեստակ Ասլանյանին եւ Խաղաղ Երկրի այլ մասնակիցներին։